Այդպես ասում ենք, չենք սիրում, չսա չենք սիրում, իսկ դու դա վաճանել ես մեծ առումով։ Չէ, ես դա կարող եմ հանգիստ ասել, առանց նույնիսկ հումորի, որ երբեք, եւ միգուցե իրավունք չունեմ դիմացինից պահանջելու նույնը, դա իմ իրավունք իրավասության մեջ չի մտնում, բայց դավաճանություն չեմ ունենում։ Իսկ դու, Աշոտ? Երևի թե անազնվի չեմ ասում։ Իսկ ինչն ես սիրում? Շիտակությունը։ Դրա հակառակը, այսինքն նույն հարցը քեզ, Լալա։ Ես էլ սուպը չեմ սիրում, նույնիսկ դե, այսպես ասած, անկեղծանանք, ընտանիքում… Իպր միջե հիմա անկեղծ չեն։ Չէ, հիմա մարդում շատ ենք անկեղծանում, ընտանիքում… Հիմա շատերը կնած կտեր։ Լինում է, չէ, որ ասենք սովորեցնում են նամանավանդած մեն ամուսնուկ միջև վերջամը ինչ մի պատմիր, չէ։ Սուտ կամ սուտ միասը, ես նույնիսկ ի վնաս ինձ կարող եմ ասել այդ ճշմարտությունը, իմանալու հանդերձ, որ դա Աշոտին ասենք դուր չի գա, որ ես էսպես եմ արել, բայց ես սուտ չեմ ասել, ուղղակի ոչ թե որովհետև սուտ ասելը վատ բան է, այլ որովհետև ես ինքս ինձ կդավաճանեմ սուտ ասելով, դա էլի գալիս է, որ ինքս ինձ չդավաճանեմ, սուտ պարզապես չեմ ասի, կարող է լռեմ, բայց եթե ասեմ, ապա անպայման ճիշտ կասեմ։ Բրավո, Լալա, մայրիկի գործը փորձում ես շարունակել, թե չէ, ես իսկապես տերյակ չեմ, բեմական խոսքի դասավանդում։ Այո, ես հիմա դասավանդում եմ Թատերական ինստիտուտում, բեմական խոսք, և հետո մի ոչ միայն դերասանական իմ կարիերայի երազանքներից, այլ մայրիկս գիրք էր գրել, որը ցավոք սրտի այն ժամանակներում և շատ-շատ մարդկանց ջանքերի շնորհիվ այդ գիրքը չկայացավ, դա պաստորին միակ գիրքն էր, որ դերասան էր պատրաստում, այսինքն բեմական խոսքը, մենք չունենք, չէ, հայ գրագրի իրականության մեջ, ռուսները ունեն, բայց ռուսների օրենքներն ու համերը նույնը չեն, ես պետք է ավարտեմ այդ գիրքը, այսինքն ոչ թե նա ավարտուն է, ես պետք է հասցնեմ դա լրիվ, այսինքն կոմպլեկտավորել և տպագրության հանձնել, որ մեր ապագա դերասանները ունենան այդ։ Իսկ քեզ չի խանգարում մայրիկի այդ հեղինակությունը, այդպես ինչ վարպետներ են նրա ձեռքի տակ մեծացել և դուրս եկել բեմ, իր հեղինակությունը և դու չի խանգարում այդ… Այո, խանգարում է, խանգարում է, որովհետև դեռ ինձ նայում են որպես նրա աղջիկը, բայց նաև օգնում է, որովհետև ինքը ինձ իսկապես տվեց մասնագիտություն, և քանի որ դու եղել ես նրա ուսանողը, գիտես, ինքը ոչ միայն դաժան էր, ոչ միայն հանդեպ էր դաժան, այսինքն այն մարդկանց վրա, որոնց վրա նա հույս ուներ, որ հետագայում առաջ կգնա, նա շատ դաժան է վարվում, ինձ հետ կրկնապատիկ, եռապատիկ, և ինքն ես մի անգամ նույնիսկ դժգոհեցի, ասեցի, բոլոր իրանց երեխաներին առաջ են հրում, դու մի հատ բան չես անում ինձ համար, ասեց ես միայն մի բան կարող եմ քեզ սովորեցնել, մասնագիտություն, և որ դու ձեռքը դնես այս ծնգիտ և բարձրանաս վերև, և ես դրա համար շատ երախտապարտ եմ, որովհետև նա ինձ տվեց ի վերջում մասնագիտություն։ Պաստորեն, կարել է ձևակերպել այսպես, Լալա, որ դու Գյուլիսերյանի դպրոցի շարունակողն ես։ Այո, որտեղ դա իսկապես նրանը դպրոց էր, որովհետև եթե դու ճիշտ նկատեցիր, այն մարդիկ, որոնք դերասաները, որոնք եղել են նրա սաները, նրանք հիմա իսկապես առանցնանում են մեր… Միանշանակ առանցնանում են… Որնակ ես… Այո, այո… Մնացածին չենք ասում է, կներեք իհարկե, որ բոլորին չենք թվարկում։ Մինչև սուրբաթ գիշերվա հաղորդումը ավարտելը, ես հնարավորություն եմ տալիս, որպես երուստադիտողն էլ դա տեսնի, Լալա, ինչ կցանկանայիր Աշոտին ամուսնուդ։ Դժվար… Դու ասա է, դու իսաց։ Աշոտ, ինչ կցանկանայիր Լալային։ Այն առողջություն և համբերից եմ։ Իսկ դու Լալա… Չի երիկում։ Ահ, չի երիկում։ Համբերություն։ Համբերություն։ Իսկ ես կցանկանայի, որ այն ինչ, որ դու ես ինձ խորհուրդ տալիս, դա կիրառես քեզ վրա։ Ինչ կցանկանայիք հեռուստադիտողին, մեր ժողովրդին,
որովհետև ես համոզված եմ, այն ինչ որ խոստանում են քաղաքական գործիչները դամիկում, ժողովուրդը ավելի շատ սպասում է արվեստագետի, իրենց կողմից սիրված արվեստագետների խոսքին, բարեմաղթանքին։ Ինչ կցանկանաք, Աշոտ, սկսենք քեզնից։ Երևի թե նույնն է, ինչ որ ցանկացել եմ ասել։ Մեծ առողջություն, համբերություն եւ աշխատանք։ Մնացածը մեր ժողովրդից գտնվում է եւ տաղանդունի եւ հայրենասերը եւ մնացած բոլոր լավ հատկանիշները ունի։ Իսկ դու, Լալա, գիտես, Արթուր, ուրեմն կոնկրետ չեմ կարող ասել ինչ որ մի բան ցանկանայի, բայց մեր ժողովուրդը դա եզակի ժողովուրդն է, որը ամեն ինչին դիմացել է, բայց ես ուզում եմ, որ հիմա երբ կստեղծվեն լավ պայմաններ, իսկ ես դրանում համոզված եմ, որովհետև ամեն ինչի վատը ունի սկիզբ եւ վերջ, հիմա որ կլինեն լավ պայմաններ, ժողովուրդը այդ լավ պայմաններին կարողա դիմանալ։ Եվ մի ժողովուրդ, որը ունեցել է մի անգամից բարև հաղորդման ժամանակ այդ հարցը տվեցին, ասեցին, ինչ եք ցանկանում, ես ասեցի, որ ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը շատ փող ունենա։ Հիմա ես մանրացնեմ իմ խոսակցությունը, ինչու, որովհետև մենք հոգևոր արժեքներով հարուստ ժողովուրդ ենք եւ փողը իհարկե մեզ չի վնասի։ Եվ եթե մենք դառնանք, ես ուզում եմ մեր երկիրը տեսնել շատ հարուստ, իսկապես հարուստ, հզոր, որովհետև հարուստ երկրի առաջ խոնարհվում են բոլորը։ Եվ այս 10 տարիները, եթե մարդիկ ասում են, մենք լույս չի եղել, սոված ենք եղել, այս 10 տարիները մենք ոչ թե աշխարհին, այլ ինքներս մեզ համոզեցինք եւ ապացուցեցինք, որ մենք հաղթող ժողովուրդ ենք։ Մենք երևի դարեր շարունակ չենք հաղթել, եւ դարեր շարունակ մենք հաղթեցինք, կայացանք։ Դժվար է համակերպել հաղթողի այդ դիրքի հետ։ Հիմա մնում է այդ հաղթանակը պահենք եւ իսկապես դառնանք հարուստ եւ հզոր, որի առաջ հաշվի կնստեն ուրիշ երկրները, այ ես սա եմ ցանկանում, միակ բանը։ Ուզվեցի, գիտես, Աշոտ, լուրջ, կեցես, Լալա, լավ, եթե թույլ տաք, եթե ասելու բան չունեք, մյուս հաղորդումների համար, մենք հրաժեշտ տանք մեր հեռուստադիտողին եւ ասենք, որ ուրբաթ գիշեր բոլորովին քուն չունեմ ծրագիրը, այսօր ձեզ համար վարեցին Արթուր Էլբակյանը և Մանե Համբարձումյանը։